Ortnial der Herr Jesus Christus. Amen. Heil mir, wo er ist, so wie ich sie anko, wie ich sie erkreifunko, wie ich sie inkanko, wo er besweck in der Sireti, das Herz mehr an der Pazur, du ne sei sorg, je kol ne spartis mehr, wo er bes je mehr kommt, mehr ost parta panas, je mit an ihres mezi pozition, ein Vergehrs mezi kare, Ամենակալտեր աստված մեր կեցո եւ ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա Քրիստոս որդի աստուծո անուխակալ եւ բարեգութ գթա արարչական սիրովդ ի հոգիս համորեն ընջեցելոց ազգիս հայոց եւս առավել հիշատեր սոքիս ամեն զոհից որ կատարեցան իջարտս բաքվի եւ սումգայիթի Հիշյա, որ մեծի գալստյան արքայությանքո, հարարժանի ողորմության, թաղության և թողության մեղաց, դասավորյալ բայզարացոն ծուրպս կոաչակողման դասում, զիդու ես տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենթանիայց և մերելոց, և կեզ վայել է պարկ, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և ավիտյանս, ավիտենից, ամեն։
այս մամուլը կրում է, որ ասեն ախտի դնորենը ձեր ընտանիքի դեմ հակակարգչություն իրականացել, ինչ կասեք։ Ինչ են այս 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 ինչ են այս